Պատերազմի եռագլուխ Քոչարյան Կարապետյան Ծառուկյան կուսակցությունը փորձում է համոզել, թե 2024-2025 թվականից առաջ մենք ունեցել ենք խաղաղություն, նաև 2018 թվականից առաջ։ Իհարկե սպնդումը ցինիկ սուտ է, հենց թեկուզ այն փաստի բերումով, որ ընդհանրապես անկախությունից ի վեր եւ 1994 թվականի հրադադարից հետո էլ մենք ամեն տարի ունեցել ենք զոհեր եւ վիրավորներ Ադրբեջանի հետ փոխհրաձգության արդյունքում։ Ընդ որում զոհերը հարյուրավոր են, վիրավորների թիվը էականորեն ավելի մեծ է։ Եվ սա թերևս նրանց պատկերացումն է խաղաղության մասին, որ ամեն տարի շարունակաբար մենք ունենանք զոհեր։ Եվ մեր պատկերացումը հակառակն է, որ խաղաղություն նշանակում է զոհերի եւ վիրավորների բացակայություն եւ խաղաղություն նշանակում է ընդհանրապես որևէ լարվածության բացակայություն։ Նախորդող շրջանում մենք ըստ էության անընդհատ ունեցել ենք գործնականում կարելի է ասել ամենօրյա ռեժիմով ունեցել ենք փոխհրաձգություններ։ Եղել են անընդհատ բարեբերաբար դիպուկահարների մարտեր, դիպուկահարների մինի պատերազմներ, բայց այստեղ շատ կարևոր է արձանագրել նաև հետևյալը, որ ըստ էության այդ իրավիճակը եւ մեծ պատերազմի հետ հարաբերությունները ինչ են եղել եւ ինչ են նշանակել։ Եվ հետեւաբար իմ ասածը այն է, որ մենք նախորդող շրջանում երբեք չենք ունեցել խաղաղություն, այլ ունեցել ենք պատերազմի հետաձգում։ Չենք ունեցել խաղաղություն, ունեցել ենք պատերազմի հետաձգում։ Եվ կարևոր է արձանագրել նաև, թե այնուամենայնիվ ինչպես եւ ինչի հաշվին է եղել պատերազմի հետաձգումը, որովհետեւ դա էլ ըստ էության գին է ունեցել, որով մենք վճարել ենք։ Իսկ պատերազմի հետաձգման համար մենք վճարել ենք Հայաստանի անկախությունով, ինքնիշխանությունով, պետականությունով, Հայաստանի քաղաքացիների բարեկեցությամբ եւ տնտեսական զարգացմամբ։ Եվ նաեւ սա է պետք արձանագրել, որ նաեւ այդ վճարամիջոցը, պատկերավոր ասած, նույնիսկ այդ վճարամիջոցը եւ այդ վճարամիջոցը սպառվել է արդեն 2016 թվականին, երբ որ տեղի է ունեցել 4-օրյա պատերազմը եւ ոչ միայն տեղի ունեցել 4-օրյա պատերազմը, այլև բանակցային սեղանին դրվել է բոլորովին այլ տրամաբանություն, որը հոդս է ցնդեցրել Ղարաբաղի հարցի կարգավորման հայկական կողմի բոլոր պատկերացումները։ Նրանք ովքեր կփորձեն վիճարկել այս պնդումը, ես հղում կանեմ արդեն իսկ հրապարակված եւ հայտնի բոլորին եւ բոլորին հայտնի Սերժ Սարգսյանի 2016 թվականի օգոստոսի արդեն իսկ հայտնի նամակի մասին։ Եվ ուրեմն եւս մեկ անգամ ուզում եմ արձանագրել հետեւյալը։ Մենք առաջին անգամ մեր անկախության պատմության մեջ ունենք խաղաղություն։ Մենք ունենք խաղաղություն։ Ընդ որում առաջին անգամ ունենք խաղաղություն։ Նախորդ շրջանում երբեք մենք չենք ունեցել խաղաղություն եւ այս փաստը ապացուցվում է նրանով, որ 2025 թվականը առաջին օրացուցային տարին է, որ Ադրբեջանի հետ փոխհրաձգության հետևանքով չենք ունեցել զոհեր եւ վիրավորներ։ Պատկերացնում եք անկախությունից ի վեր 1991 թվականից ի վեր 2025 թվականը այդպիսի առաջին օրացուցային տարին է։ Իսկ գործնականում մենք զոհեր եւ վիրավորներ չենք ունեցել 2024 թվականի
Մարտից, փետրվարից, այսինքն վերջին նման դեպքը արձանագրվել է 2024 թվականի տարվա սկզբին։ Բայց նաև ուզում եմ արձանագրել, որ ճիշտ է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության եւ միջպետական հարաբերություններ հաստատելու մասին համաձայնագիրը նախա ստորագրված է եւ ոչ թե ստորագրված, եւ Վաշինգտոնի հռչակագիրը ընդունված է, բայց նաև ուզում եմ արձանագրել, որ իրականում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղությունը հաստատված ինքը նաև դե յուրե ամրագրում ունի, եւ դե յուրե ամրագրումը 2024 թվականին երկու երկրների սահմանազատման հանձնաժողովների 2024 թվականին ընդունված ստորագրված եւ վավերացված երկու երկրների Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանազատման հարցերի հանձնաժողովների համատեղ գործունեության կանոնակարգի ընդունումն է, որ երկու երկրների փոխվարչապետերը ստորագրեցին, ապա երկու երկրներում համապատասխան ընթացակարգերով այդ փաստաթուղթը վավերացվեց, ստանալով բարձրագույն իրավաբանական ուժ։ Այդ փաստաթղթում է, որ արձանագրված է Ալմատիի հռչակագիրը որպես երկու երկրների միջև սահմանների սահմանազատման բազային սկզբունք, եւ սա ունի դե յուրե բարձրագույն նշանակություն երկու երկրներում։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձաբար դե յուրե բարձրագույն իրավաբանական ուժ ունեցող փաստաթղթով ճանաչել են, որ խորհրդային Հայաստանը իր տարածքով նույնական է, անկախ Հայաստանը իր տարածքով նույնական է խորհրդային Հայաստանի հետ եւ անկախ Ադրբեջանը իր տարածքով նույնական է խորհրդային Ադրբեջանի հետ։ Սա է խաղաղության հիմքը եւ սա ունի, ելի եմ ասում, երկու երկրներում բարձրագույն իրավաբանական ուժ։ Եվ ահա այս տրամաբանությունից շեղվելը ինչ ուղղությամբ տանում են պատերազմի Քոչարյան, Կարապետյան, Ծառուկյան եռագլուխ կուսակցությունը, այդ տրամաբանությունից շեղվելը միանշանակ եւ աներկբա նշանակում է պատերազմ, սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եվ ուրեմն մենք բազում զոհերի եւ զոհողությունների գնով հասել ենք ոչ թե պատերազմի հետաձգման, մենք հասել ենք խաղաղության։ Մեր խոնարհումը մեր բոլոր ընկած եղբայրներին մենք հասել ենք խաղաղության եւ ազատ ժողովրդավարական, զարգացող, բարեկեցիկ, ինքնիշխան Հայաստանը նրանց հիշատակը հարգելու բարձրագույն միջոցն է, դրանից ավելի մեծ գնահատակ նրանց զոհողություններին մենք չենք կարող մատուցել։ Եվ ուրեմն խաղաղությունը այսօր արդեն դե յուրե հաստատված է եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացին պետք է տեր կանգնի իր խաղաղությանը, որովհետեւ սա իր խաղաղությունն է, իր ստեղծած խաղաղությունն է, որովհետեւ այդ խաղաղության վրա աշխատել է, այդ արդյունքին հասել է իր ընտրած իշխանությունը եւ իշխանությունը խաղաղություն հաստատելու հարցը համարել է առաջնահերթություն 2021 թվականի արտահերթ խորհրդարանական ընտրություններում ժողովրդի տված պատգամին հավատարիմ մնալով, ժողովրդի ասած խոսքին հասու լինելով, ժողովրդի ասած խոսքը լսելով եւ այն իրականացնելով։ Եվ ուրեմն եկել է ժամանակը, գալիս է ժամանակը, եւ այդ ժամանակը 2026 թվականի հունիսի 7-ն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին տեր կանգնի իր խաղաղությանը։ Անկեղծ ասեմ, որևէ կասկած չունեմ, որ Հայաստանի քաղաքացին տեր է կանգնելու իր խաղաղությանը։ Փառք նահատակներին, կեցցե Հայաստանի Հանրապետությունը եւ սիրում եմ բոլորիդ։